Փոքր վեդի մանկապարտեզում մանչապահաս երեխայի նկատմամբ բռնություն գործադրած դաստիարակչուհին շարունակում է ունենալ մեղադրյալի կարգավիճակ։ Պարզապես այս պահին նրա նկատմամբ խափանման միջոց ընտրված չէ։ Այս մասին տեղեկացրել է քնչական կոմիտեի մամուլի քարտուղար Գոռ Աբրահամյանը։ Ավելի վաղ ՆԳՆ-ից հայտնել էին, որ փոքր վեդի մանկապարտեզում սանի նկատմամբ բռնություն գործադրելու դեպքով ձերբակալված դաստիարակն ազատ է արձակվել։ Ձերբակալման 72 ժամը լրացել է և նրա նկատմամբ խափանման միջոց ընտրելու հիմքեր չեն եղել, նշել էին ՆԳՆ-ից։ Հիշեցնենք, որ հուլիսի 26-ին համացանցում հրապարակվել էր տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է մանկապարտեզի աշխատակիցը ֆիզիկական բռնություն գործադրում, ծեծում է երեխային։ Քնչական կոմիտեից հայտնել էին, որ դաստիարակին մեղադրանք է ներկայացվել ՀՀ քրեական օրենսգրքի 196-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով, այն է, անչափահասին ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան տառապանք պատճառելը։